Խմելուջրի հետ կապված մենք հիմա ընդհանուր առմամբ ունենք խնդիր բնական պայմաններով պայմանավորված, քանի որ տեղումների բացակայությունը կարող է առաջացնել այդ խնդիրը եւ ինչ վերաբերում է խմելուջրի որակին եւ դրա անվտանգությանը, ապա պարբերաբար այն հետազոտությանը ենթարկվում հիմա եւ այս փուլում որևէ վտանգավոր նյութեր չենք հայտնաբերել, ամենայն դեպս բնակչության անվտանգ խմելու ջուր մատակարարվում է։ Մենք ճանապարհը արգելափակելուց հետո ադրբեջանցիների կողմից փորձ արվեց խմելու ջրի հետ կապված խնդիրներ առաջացնել Շուշիի շրջանի հիմա Ստեփանակերտից կտրված համայնքների համար, որովհետև կան համայնքներ, որոնք որ խմելու ջուրը ստանում են ներկայումս ադրբեջանի վերահսկողության տակ գտնող տարածքից, եւ ադրբեջանցիները մի քանի անգամ փորձ են արել ուղղակի դադարեցնել խմելու ջրի մատակարարումը այդ համանքներ, բայց ի վերջո ռուս խաղաղապահների միջնորդությամբ այդ խնդիրը կարգավորվել է։ Էլեկտրաէներգիայի մատակարարման դադարեցված մատակարարումը վերականգնելու հետ կապված ըստ էության երկխոսություն եւ հնարավորություն դրա այս պահին ադրբեջանցիների հետ չկա, եւ ինչպես մենք գիտենք, ակնհայտ է, հիմնավոր փաստ է, բաց այդ փաստ է, որ էներգամատակարարումը խափանվել է ադրբեջանի վերահսկողության տակ գտնվող հատվածում, բայց մենք որևէ հասանելիություն տվյալ հատվածին չունենք, եւ ադրբեջանը բավարար տեղեկություն չի տրամադրում խափանման պատճառների դրա արհեստածին կամ բնական լինելու մասին, թե մեզ համար ընդհանուր առմամբ ակնհայտ է և ձեռագիրը պարզ է, այնպես ինչպես տեղի ունենում նույնը գազամատակարարման հետ կապված։ Թեև շրջափակման ընթացքում մենք ունենք միայն էլեկտրաէներգիայի միակ աղբյուրը մեր տեղական արտադրանքն է, որը առավելապես հիմնված է Սարսանգի ջրամբարի հնարավորությունների վրա, եւ այն ամբողջությամբ չսպառելու համար մենք տեղի Արցախում էլեկտրականությունը մատակարարվում է հովարային անջատումների միջոցով, բայց ասեմ, որ արդեն իրավիճակը կրիտիկական է, եւ առաջիկայում առատեղումների բացակայության դեպքում մենք կարող ենք ունենալ անջատումների ավելի երկար ընդհատումների ավելի երկար ժամանակ, ինչը ուղղակիորեն նաեւ բնականաբար ազդելու է արդեն գարնանացան աշխատանքներից հետո ворոքման ընդհանրապես կարիքները բավարարելու հետ կապված եւս ունենալու են խնդիրներ։ Եվ կրկնում եմ, սա իրականում ոչ թե այսպես ուղղակի իրադարձություններ են միմյանց հաջորդող, սրանք ծրագրված են Ադրբեջանի կողմից, սրանք պլանավորված են Ադրբեջանի կողմից, եւ բոլոր քայլերն ուղղված են տնտեսության բոլոր ճյուղերը հերթականությամբ կաթվածահար անելուն, տնտեսությունը վնասելուն, եւ ի վերջո վերջնական ամբողջական նպատակը Արցախում արցախցիների, սովորական մեր քաղաքացիների համար կյանքն անտանելի դարձնելն է։ Սա է ամբողջ պատկերը։ Շնորհակալ